Վերջին շրջանում ձեր երգացանկում տեղ են գտել երգեր, որոնք կարծես թե հարմարեցված լինեն կորպորատիվային երեկոներին։ Պետք է նաև քայլել ժամանակին համընթաց, այսինքն, եթե պետք է ներկայանալ ինչ-որ տարեդարձի, կնունք, ծնունդ, հարսանիք եւ այլն խնջույքներ, որտեղ կազմակերպիչները ցանկություն ունեն տեսնել նաև ինձ։ Մենք չգիտենք վաղը ինչ է լինելու եւ դրա ականատեսն ենք լինում անընդհատ։ Ունի հասարակության մի հատված, ու չեմ վախենա ասել, մեծ հատված, ձեզ նույնացնում է գոռոզության հետ։ Մտածում են, հա, շատ ինքնագոհ, հա, շատ ինքնավստահ եւ այլն, էլի երևի թե դա է։ Իմ ձայնի տեմբրից երևի Աստծո կամքով տեսա ավոյին, հանդիպեցի ավոյին ու հասկացանք, որ սիրում ենք իրար։ Բնականաբար խոչընդոտ կար, բոլորիս հայտնի։ Ինչ էր կատարվել տարիներ առաջ, որ դուք եւ Շուշան Պետրոսյանը չէիք շփվում։ Ինձ մոտ կար այդ հարցը, ինչու, բայց այդպես ստացվեց, այդպես շարունակվեց։ Դուք դիտարկվում եք որպես նախկինների օրոք պալատական երգչուհի, ով ունի անսահման տներ, մեքենաներ, ինչ տներ են, այդ ոնց է ձեռք բերել։ Չգիտեմ, ես էլ չգիտեմ, որ իմանակ ինձ անպայման տվեք, բայց ի վերջո այդ բնակարանը չորոշեցիք նվիրել որևէ անապահով ընտանիքին։ Որպեսի բեմից չհնչեր գումար, ուղղակի անվանում էին բնակարան կամ մեքենա կամ չգիտեմ, ինչ կուզեք կոչեք։ Մի րոպե, այսինքն դուք բնակարան չեք ստացել։ Ոչ։ Մենք բոլորս ստացել ենք գումար հավասար, բոլորս, բոլոր արտիստներ։ Հանրապետության վաստակավոր արտիստ Տաղանդա Շատ Նունե Եսայանի հետ զրույցս դիտեք այս կիրակի ժամը 22:00-ին 24:00-ի եթերում։